Հանրային տրանսպորտում, օրինակի համար, արգելվում է կանգնած երթևեկում կազմակերպելը, բացառապես, եթե 9 մետրից երկար է, այսինքն տրանսպորտային միջոցը թույլատրվում է կանգնած լինել։ Հանրային տրանսպորտի մեջ պետք է լինեն մուտքի մոտ ախտահանիչ այդ նյութերի առկայությունը։ Հանրային տրանսպորտում պարտադիր է գրել անհատական պաշտպանիչ միջոցները, դա մասկաներն են և ձեռնոցներն են, և մուտքից առաջ անհրաժեշտ է ախտահանել ձեռքերը այդ ախտահանիչ միջոցներով։ Չի թույլատրվում հանրային տրանսպորտ նստեցում իրականացնել այն անձանց, որոնք չունեն պաշտպանիչ միջոցներ, անհատական պաշտպանիչ միջոցներ։ Խիստ կանոններ են, և կանոնների հետ կապված վերահսկումը լինելու է խիստ։ Բոլոր անգերատեսչությունները, որոնք պատասխանատու են կանոնների իրականացման համար, իրականացնելու են խիստ վերահսկողություն։ Օրինակ, հանրային սննդի օբյեկտներում մուտքից առաջ պետք է անպայման բոլորը ջերմաչափվեն։ Ում ջերմությունը բարձր լինելու, հրահանգված է կանոններին համաձայն սպասարկում չիրականացվելու։ Այն մարդիկ, որոնք բացահայտ ունենալու են այն ախտանիշները, օրինակ, բարձր ջերմություն, հարբուխ, հազ, չեն սպասարկվելու առաջի հերթին, այսինքն մուտք չի թույլատրվելու հանրային սննդի օբյեկտներ, միևնույն ժամանակ վերջիններից վերաբերյալ տեղեկատվություն անհրաժեշտ է հաղորդել առողջապահության նախարարության թեժ գծերին։ Այս միջոցառումները ուղղված են միմիայն համավարակի տարածումը նույնպես կանխելու և հնարավորինս ռիսկի մակարդակը իջացնելու համար։ Եվ կխնդրեմ բոլոր մեր քաղաքացիներին, մեր տնտեսվարողներին խստորեն պահպանել, հետևել այս կանոններին, միևնույն ժամանակ ձեռնարկատերերին այն, որոնք պատրաստում են իրենց գործունեությունը, այսինքն վերսկսել մայիսի 18-ից, մինչև լիովին չապահովեն այս կանոններով նախատեսված պահանջները, չվերսկսեն, չբացեն իրանց գործնեությունը, որովհետև հստակ պարտի որոշմամբ սահմանված է ամբողջական լիովին պահպանումը կանոնների, թույլ կտա իրականացնել վերջիններից գործնեությունը, մասամբ կանոնների կիրառումը կամ նախատեսված պահանջվող այն անհրաժեշտ միջոցառումները, եթե մասամբ իրականացվեն, դա նշանակում է, որ թերի է, և այդ թերի լինելը հիմք չի գործնեություն սկսել, այսինքն հիմք է գործնեությունը սահմանափակված լինելու համար։ Տաքսի մեքենաներում, թե ինչպիսի անվտանգության կանոններ են, ասում է, եթե վարորդի կողքը չի թույլատրվում, որ նստի որևէ ուղևոր, ապա ինչ տրամաբանությամբ է հետևի նստատեղում թույլատրվում մեկից ավելի ուղևոր նստեցնելը։ Այս բոլոր կանոնները քննարկվել են բոլոր պատասխանատու գերատեսչությունների և պատասխանատու անձանց հետ, և կանոնները միանշանակ հստակ են ձևակերպված։ Տրամաբանությունը կանում է նրանում, եթե որոշվել է, որ աջ կողմում վարորդի չի թույլատրվում, դա արդեն իսկ կան որոշակի ռիսկեր այդ պարագայում, և հետևում նստած լինելը ավելի ցածր ռիսկային է համարվում, քան թե հենց անմիջապես վարորդի կողքում նստած լինելը։ Համանման կանոն գործում է, օրինակ, սննդի օբյեկտներում, որ սեղանները պետք է իրարից այնքան հեռու դասավորված լինեն, որ երկու տարբեր սեղանների կողք նստած շուրջ նստած մարդկանց միջև հեռավորությունը առնվազն պետք է լինի 1.5 մետր։ Այսինքն, եթե մենք ապահովում ենք տրանսպորտային միջոց, որը աշխատում է, և ավելի նպատակահարմար է լինեն միմիայն հետևում նստած, այլ ոչ թե աջ կողմից վարորդի կողք անմիջապես նստած, դա նշանակում է, որ ռիսկը ավելի նվազ է հետևում նստելու դեպքում, քան թե անմիջապես վարորդի կողքը նստելու պարագայում։